Ես ուզում եմ, որ մենք, ես այս հանձնաժողովի անդամ չեմ, բայց ակտիվորեն պիտի ներգրավեմ ես գործընթացում։ Նախ, Սահմանադրական դատարանի դատավոր Վահե Գրիգորյանի հայտնի նամակը և այնտեղ արձանագրված ճգնաժամի վերաբերյալ դիտարկումը, դրան հաջորդած Հայաստանի վարչապետի ձևակերպումը, որը ևս Սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակը ճգնաժամային որակեց, ես ուզում եմ հասկանալ ազգային ժողովի նախագահին ուղարկված Սահմանադրական դատարանի դատավոր Վահե Գրիգորյանի ուղարկված նամակի վերաբերյալ ունի վերջնական ձևավորված դիրքորոշում, որովհետև դուք էստեղ խուսափում եք, օրինակ, Սահմանադրական դատարանի դատավոր կամ անդամ այդ եզրույթների վերաբերյալ դիրքորոշում հայտնել, իսկ Վահե Գրիգորյանի համար կամ նրա ելույթի և ընդհանրապես նամակի բովանդակությունը հենց դրա շուրջ էր կառուցված, և հանգուցալուցման ուղիներից ամենաառանցքայինը հենց դրա շուրջ էր։ Հիմա մենք փաստորեն որպես ազգային ժողով չենք ուզում ներքաշվել այդ պոլեմիկայի մեջ, որ մասնագետները այդ նամակի կամ Վահե Գրիգորյանի ելույթից հետո այսպես տարփողում էին, և ինչ-որ այսպես գրավորականություն եմ տեսնում, և համարձակության մի քիչ այսպես պակաս։ Պատասխանում եք թե հարց, թե հարց ավարտվեց, թե հարցը ստեղության այն էր, արդյոք դիրքորոշում կա, որը ես հիմա կարող եմ արտահայտել, այս պահին դիրքորոշում, որը ես մանդատ ունենամ ֆրակցիայի անունից կամ քաղաքական ուժի անունից հայտարարելու այդ հարցովի պատասխան Վահե Գրիգորյանի նամակի, այս պահին չկա։ Ինչ վերաբերվում է ուրեմն Սահմանադրական դատարանի դատավոր և Սահմանադրական դատարանի անդամ եզրույթների ուրեմն փոխհարաբերությանը, դուք շատ ճիշտ նկատեցիք, և ուղղակի երևի պարոն Բաբաջանի մի քիչ ուշ միացաք, ես իմ առաջ հստակ, հա, առաջին խոսքը դրան էր վերաբերվում, բայց նաև ուզում եմ ձեր ուշադրությունը մի այսպիսի նյուանսի հրավիրեմ, որ նշվում է, որ ազգային ժողովը չի ցանկանում այդ հարցով կարծիք արտահայտել սույն փաստաթղթով, ես սույն փաստաթուղթը անգամ սենց բոլդ, ոնց ասած, մքեցված է, այսինքն խնդիրը ոչ թե այն է, որ ուրեմն ազգային ժողովը խուսափում է կամ այս հարցով դիրքորոշում արտահայտելուց, այլ ուղղակի քանի դեռ այս գործընթացը այլ բանի մասին է, կոպիտ ասած, հա, այս փաստաթղթով մենք, ի դեպ սա հենց դիմում է, որը ընդունվելու դեպքում սա ոչ թե իմ քայլը ֆրակցիայի դիրքորոշումն է, որ մենք չենք արտահայտում այս փաստաթղթով, այլ մեր բոլորի դիրքորոշումն է լինելու, այս փաստաթղթով չենք ցանկանում այդ հարցին անդրադառնալ, որովհետև գործընթացի հետ դրամաբանական տենց ուղղակի կապ փաստարկների առումով ես առնվազն չեմ տեսնում, մյուս կողմից ուրեմն դա ավելորդ շահարկման առարկա կարող էր դառնալ, և այն հայտարարությունները, որոնք դուք ասեցիք, իրենք դրանց բովանդակությանը ես համաձայն լինելով կամ չլինելով, դրանք գլխավորապես երևի թե կարելի է ողակել որպես քաղաքական հայտարարություններ, քանի որ Տիկին Բաղդասարյանի ասացի համատեքստում եմ սան ուզում անդրադառնալ, քանի որ մեր համար շատ կարևոր է եղել ընդգծելը, որ այս գործընթացը զերծ է քաղաքականացված լինելուց, նաև այդ նկատառումից ելնելով կարծում եմ, որ Վահե Գրիգորյանի նամակին այս փաստաթղթի ֆորմատով պատասխանելը այդքան էլ նպատակահարմար չէր լինի, պարոն Բաբաջանյան։ Արձագանքում եք, պարոն Բաբաջանյան, խնդրեմ։ Ուստի կարելի ակնկալել, որ ազգային ժողովը այս փաստաթղթից դուրս գոնե ինչ-որ կերպ կարձագանքի այդ նամակին, և մենք հստակ կիմանանք ազգային ժողովը ևս Սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակը ճգնաժամային համարում է, թե ոչ, որտեղ ճգնաժամ ենթադրում է շատ կոնկրետ գործողություններ նաև ազգային ժողովի կողմից հանգուցալուծելու այդ ճգնաժամը, լուծելու այդ ճգնաժամը, և արդյոք մենք դիտարկում ենք այդ ճգնաժամը լուծելու քայլերի այսպես շրջանակներում է այն փաստաթուղթը կամ օրինագիծը, նախագիծը, որը հիմա բերվել է և մենք քննարկում ենք։ Պարոն Բաբաջանյան, ինչ վերաբերում է ուրեմն, որ այս փաստաթղթից դուրս կարծիք լինելու է, թե չէ, իմ ունեցած տեղեկություններով
Այսինքն ոչ թե մենք որոշակի քննարկում ունեցել ենք այս նամակի հետ կապված, բայց ասածը ճիշտ հասկացեք եւ շատ հուսով եմ, որ չեք որակի որպես խուսափողական պատասխան։ Ես ազգային ժողովի պատգամավոր Սուրեն Գրիգորյանս օշտված չեմ այնպիսի մանդատով, որպիսի իմ քայլը խմբակցության անունից արտահայտեմ եւ խոստում տամ կամ կարծիք արտահայտեմ, թե նախ հետագայում այդ դիրքորոշումը լինելու է, թե չի լինելու։ Էլ եմ ասում, քննարկումներ եղել են, բայց դիրքորոշում լինելու ու չլինելու հետ կապված ես ուղղակի ինչքան էլ ուզեմ նման մանդատ չունեմ, որպեսզի ձեզ ասեմ հետագայում լինելու է նման դիրքորոշում թե ոչ։ Շնորհակալություն, այլ հարցեր։ Եթե այլ հարցեր չկան, ապա ես անդրադառնամ